Արդյոք ոսկուշուկայում վաճառվող թանկարժեք զարդերի, մատանիների, ապարանջանների կամ մյուս իրերի վրա նշված հարգը համապատասխանում է իրականությանը, թե սպարողին երբեմն խախում են կիսաազնիվ մետաղների խառնուրդով ու խապուսի քարերով։ Գնորդներից շատերին հուզող, բայց կարգավորման դաշտից դուրս մնացած այս հարցն այսուհետև կմտնի շուկաների վերահսկողության պետական գերատեսչության պատասխանատվությունների ցանկ։ Էկոնոմիկայի նախարարության ենթակայությամբ վերակազմավորվող հենց այս կառույցի վրա է դրված ոչ պարենային տնտեսական ապրանքների, նաև մանկական խաղալիքների, հիգիենայի պարագաների և այլ նյութերի որակի ստուգումը։ Անցնող տարում վարչությունը բացահայտել է, օրինակ, որ որոշ լցակայաններում ռեգուլյար մատնիշի բեզինը վաճառել են սուպերի անվան տակ։ 2011-ին կատարած 221 ստուգումներից 158-ում արձանագրվել է օրենքի խախտում, նշանակվել 21.720.000 դրամի տուգանք։ Սննդամթերքից բացի մյուս բոլոր ապրանքների որակի հետ կապված բողոքների դեպքում սպառողները կարող են զանգահարել կառույցի թեժ գծին 23-56-00 հեռախոսահամարով։ Մեր ստուգումները շարունակվել են այս ոլորտում, շատ ավելի խիստ։ Փոփոխությունը նկատում եմ, զգուշ են վարում մեքենաները, շատ զգուշ։ Մայրաքաղաքի փողոցներում առավոտից կարելի էր ականատես լինել անսովոր տեսարանի ամենատարբեր խախտումներով իրար վազանց կատարող մեքենաները Երևանում կարծես միանգամից պակասել էին։ Վարորդներն իրենք քմծիծաղով արձանագրում էին, թե երրորդ գծով սլացող ավտոները հավանաբար բակերից դուրս չեն եկել։ Երթևեկության քիչ թե շատ կարգավորման պատճառն այսօրվանից գործարկված տեսախցիկների և արագաչափ սարքերի վերահսկման համակարգն է։ Տեխնիկական ցանցն ի դեպ աշխատանքի առաջին մի քանի ժամերին արդեն ռեկորդային թվով խախտումներ է գրանցել, այնքան որ նույնիսկ ճանապարհային ոստիկանները չէին հասցնի ձեռքով լրացնել։ Միայն արագաչափ սարքերը, որոնց թիվը դեռևս 15-ն է մայրաքաղաքում, 3 ժամում գրանցել են 208 խախտում։ Տուգանքների մասին անհատական ծածկագրով կարելի է տեղեկանալ Police.am ինտերնետային կայքում կամ ոստիկանների ուղարկած նամակից։ Հաստատելուց հետո որոշում է ծալվումը, ասես հաստերով դերումը նամակի ծրարի մեջ, որտեղից պատուհանից հասել է ներումը, ասես, եւ գնում է փոշտա հաստատիրոջը, որպեսզի բացվի ժամանակ, երբ որ հաստատերը կստանա դրոցավորը։ Երևանի քաղաքային տրանսպորտի ցանցում ուղևորներին շտով ծառայություն կմատուցեն Չինաստանից մայրաքաղաք հասած 139 նոր ավտոբուս։ Դրանք աշխատեն ամենածանրաբեռնված երթուղիներում, մեծ տեղատարողության հաշվին կրճատելով միկրոավտոբուսների քանակը։ Երթևեկության բեռնաթափման նպատակով ճանապարհային նոր նախագծեր կպատրաստվեն Ուլնեցի, Ռուբինյանց և Իսակով Լենինգրադյան փողոցների, նաև Խանաքեր Զեյթուն և Ավան վարչական շրջանները կապող շրջանցիկ երթուղիների շինարարության համար։ Քաղաքապետարանի աշխատանքային խորհրդակցությանը Տարոն Մարգարյանը հանձնարարել է նաև Արագածնև, Սարալանջի, Միասնիկյան փողոցների և Աթենքի փողոցի քարաթափման աշխատանքը։ Փոխանցում է Մեդիա Մաքսը։ Սկսվում է կարիքավոր ուսանողներին ֆինանսապես օգնելու նպատակով անցնող տարվա վերջին կառավարության հատկացրած 60 միլիոն դրամ գումարի բաշխումը։ Թողը որպես կրթաթոշակ կարող են ստանալ Հանրապետության բուհերի առաջին և երկրորդ կուրսերի վճարովի համակարգում սովորող ուսանողները, եթե բավարարում են սահմանված պահանջներից որևէ մեկին։ Աջակցություն կցուցաբերվի այն երիտասարդներին, ովքեր կամ սոցիալապես անապահով ընտանիքից են, կամ միակողմանի ծնողազուր կամ երրորդ խմբի հաշմանդամ։ Ուսման վարձի փոխհատուցման գումարին կարող են հավաքնել նաև հեռավոր ու սահմանամերձ գյուղերից ինստիտուտ համասարաններ ընդունված, ընթացիկ քննություններում բարձր գնահատականներ ստացած ակտիվ հասարակական վարք ունեցող ուսանողները։ Ծրագրից օգտվելու համար պետք է հայտ ներկայացնել Հայաստանի երիտասարդական հիմնադրամ։ Դիմումների ընդունման վերջնաժամկետը փետրվարի 15-ն է։ Բոլոր են տարածքները, որոնք ուսանողների համար են, կապ չունի դա որ համասարանի տարածքում է, գրադարան, դալիճ, ֆոյե, սպորտ համակարգ, և մնացած լաբորատորիաներ, սրանք պիտի ոչ կոմերցիոն նպատակներով կարողանան Հայաստանի Հանրապետության մեր բոլոր ուսանողները կարողանան օգտվել։ Կրթական բոլոր հնարավորությունները լաբորատորիայից մինչև համակարգիչներ ու մարզադահլիճ Երևանի ճարտարապետաշինարարականի ուսանողներն այսուհետև եղբայրաբար կկիսեն ճարտարագիտական համալսարանում սովորողների հետ։ Ուսումնական երկրորդ կիսամյակի սկզբին երկու բուհերը հանդիսավոր պայմաններում ցուցադրական քանդել են շենքերը բաժանող խորհրդանշական պատը։ Բարեփոխումներն արագացնելու համար կրթությունը նաև Հայաստանում պետք է ազատվի ողջ սահմաններից ու գաղապարներից, ասել է նախարար Աշոտյանը։ 1-2 առանձին վերցրած բուհեր դժվար են դիմակայում, դժվար են բարեփոխվում, որտեղ դա թանկ է, դա դժվար է, պոտենցիալ չկա, այդքան եւ այլ։ Իրար հետ աշխատելը միշտ ավելի հեշտ է։ Մեքենաշահելու հարցում բախտը փորձելուն զուգահեռ ՀԴՄ կտրոնով արդեն կարելի է նաև բջջային հեռախոս MTS Connect ինտերնետի մոդեմ և կես տարով համացանցից անվճար օգտվելու փաթեթ շահել։
Նվերների ցանկը պետությունն ընդլայնում է, որպեսզի ավելի շատ սպառողների շահագրգռի խանութներում դրամարկային չեք պահանջել։ Նոր շահումները նախատեսված են վիճակահանության արդյունքի հետ 5 կամ 6 թվի համընկնումով այն կտրոնատերերի համար, ում գումարի փոքր լինելու պատճառով մեքենա չեն տալիս։ Լրացուցիչ նվերներից բաժին կհասնի արդեն նաև 4 թվի համընկնումով ժապավեն ունեցողներին։ Շահումների ավելացման այս հնարավորությունն ուժի մեջ է դեկտեմբերի չեկերից սկսած։ Վիճակահանության հաջողակ համարը հետևյալն է 8719-7161։ Տարածաշրջանում ունենք շատ լավ զարգացած հագեցված գիտության տեխնիկայի վերջի խոսքով ասեմ ՏՏԿ-ն փորձակցությունների ազգային տեղ։ Հայաստանում կատարված հանցագործությունների միայն բացառիկ դեպքերում է, որ հրազենի, պարկուշների կամ մատնահետքերի փորձագիտական ուսումնասիրությունը մեր երկիրը պատվիրում է արտասահմանում։ Այդպիսի հետազոտությունները սովորաբար իրականացվում են վերջին 7-8 տարիներին գիտությունների ակադեմիայից ստեղծված ազգային բյուրոյում։ Դատական փորձագետներն ու նրանց կիրառած մեթոդոլոգիաները, սակայն, պարբերաբար վերապատրաստման կարիք ունեն, քանի որ կազմակերպված հանցագործություններից տերորիզմի, տրաֆիկինգի և բանդիտիզմի գործերում հաճախակիացել են համակարգչի, ինտերնետի ու գիտատեխնիկական մյուս նվաճումների օգտագործման դեպքերը։ Քրեական աշխարհի նորույթների դեմ դատաիրավական համակարգը մտադիր է միավորված պայքարել։ Այս օրերին Երևանում են և բազաների համագործակցության հնարավորությունն են ճշտում Ռուսաստանի, Ուկրաինայի, Վրաստանի, Կորեայի և Միացյալ Նահանգների փորձագետները։ Հիմնական մարտահրավերը, որի առջև կանգնած է այս ոլորտը, տվյալների բազայի մշակումն է՝ մատնահետքերի, թմրանյութերի, ներկանյութերի և այլն։ Տուրիզմից Եգիպտոսի եկամուտները կրճատվել են մոտ 33%-ով, զբոսաշրջային բիզնեսն անցնող տարում բուրգերի երկրին ապահովել է ընդամենը 8.8 միլիարդ դոլար գումարով, այն դեպքում, երբ 2011-ին այդ թիվը եղել է 12.5 միլիարդի սահմաններում։ Տնտեսության ամենաշահութաբեր հիմնական ոլորտի նման կտրուկ անկումը Կահիրեի համար տհաճ, բայց անակնկալ նորություն չի եղել, քանի որ հենց արաբական գարնան զարթոնքի հետ կանխատեսվեց, օտարերկրացիները հազիվ թե նախընտրեն հանգստանալ հեղափոխական հովերով տարված մի պետությունում, որտեղ պարբերաբար կրակոցներ են հնչում։ Զբոսաշրջային հոսքերը պահպաներուն չի օգնել նույնիսկ տուրիստական փաթեթների որոշակի էժանացումը, տեղեկացնում է միջազգային մամուլը։ Եթե նախկինում օրն 85 դոլար էր պետք Եգիպտոս այցելած մարդուն պատմական հուշարձանները տեսնելու կամ կարմիր ծովի ափին արևայրուկ ընդունելու համար, այժմ նույն ծախսի համար 72 դոլարը բավական է։ Թեպետ ցանցերի գերծանրաբեռնվածության պատճառով ամանորի գիշերը ոչ բոլոր բաժանորդներին է հաջողվել առաջին զանգի չնորհավորել մտերիմներին, հեռախոսային օպերատորներն իրար հետևից վստահեցնում են, կապի խափանում չեն ունեցել։ Արմենտելն օրինակ տեղեկացնում է, որ դեկտեմբերի 31-ին և հունվարի 1-ին Beeline-ի տեխնիկական համակարգերը սպասարկել են 5.1 միլիոն հատ բջջային կանչ, միջինը 1 րոպե 19 վայրկյան տևողությամբ։ Իրենց բաժանորդները հաջողությամբ ուղարկել են 800 000-ից ավելի SMS հաղորդագրություն, ընդ որում դրանց 99.8%-ը հասել է հասցեատիրոջը։ Տան հեռախոսներից կատարված զանգերի թիվը հասել է մոտ 4 միլիոնին։ Այն, որ Արմենտելը կարողացել է կապին նման ծավալի ծառայությունը ապահովել, ըստ ընկերության ղեկավարի, վկայում է Beeline-ի ցանցում ենթակառուցվածքները տեխնիկապես բարձր հագեցվածություն ունեն։ Կենտրոնական բանկի հուշադրամների շարքը համալրվել է սպորտային ուղղվածության 2 նմուշով։ Միջազգային դրամագիտական մենամարտի արվեստը ծրագրի շրջանակներում թողարկվել է ձյուդո և ուշու արծաթե հուշադրամներ։ Դրանցից առաջինի վրա Տոկիոյի հանրահայտ թագավորական պալատն է ու ձյուդոյի հատուկ հնարք ցուցադրող 4 մարզիկներ, իսկ մյուսի վրա պատկերված է Չինաստանում գտնվող Շաոլին բանկի գլխավոր մուտքն ու ուշուի հնարք կատարող 3 երիտասարդ։ Հունվարի 16-ին Nasdaq OMX Armenia-ի հարթակում իրականացված արտարժույթի առավաճարքի ծավալներն ու միջին փոխարժեքը, հունվարի 17-ի համար ձևավորված տարադրամի փոխարժեքները։